Բայց ես կրկին ձեզ հետ հերիտ է եւ այսօր հոկտեմբերի 14-ն է եւ այսօր ես ուզում եմ սկսել իմ բնապահպանության նախագիծը։ Ահա ես այստեղ գրել եմ ապակին արբչե։ Մոլորակը մեր կարիքն ունի եւ այստեղ նկարներ են։ Թուղթը արբչե։ Մաքուր պահենք մեր քաղաքը։ Պլաստիկը բնությունը մեր ընկերն է։ Ահա ես տանջատել եմ աղբերը, որպիսի տանենք դպրոց եւ այնտեղ մեծ ավտոմեքենաներ են գալու եւ որպիսի տանեն աղբերը։ Ահա ես հիմա կսկսեմ գործանելը։ Ահա այստեղ գրված է ապակի։ Ապակի իցեք սկսենք։ Ինչպես տեսնում եք, ես աղբը տեսակավորեցի եւ մեկ անգամ եւս հիշեցնում եմ, որ մենք տանելու ենք դպրոց եւ մշակելու են տանելու աղբը։ Եվ մեկ անգամ եւս դες հիշեցնում եմ, որ բնությունը մեր ընկերն է, պետք չի աղտոտել։ Եթե բնությունը դուք աղտոտում եք, այն նշանակում է, որ ձեր ընկերոջն է աղտոտում։